Մտել եմ քաղաքականության մեջ, որտեւ գտել եմ, որ եկել է ժամանակը, որ ես նորից գամ ծառայության, բայց այս անգամ որպես քաղաքական գործիչ։ Ես չեմ գալի աշխատելու, ես գալիս եմ նորից ծառայելու։ Եւ իմ հետ եկողները, համահայկական ճակատ շարժման անդամները, համահայկական ճակատ կուսակցության անդամները մեծամասնությամբ զինվորականներ են։ Մեզանից շատերը տարիներ են անցկացրել խրամատում։ Մեզանից շատերը գիտեն հայրենիքը ինչ է։ Մենք ուրիշ ձև ենք վերաբերվում հայրենիքին, քան այդ թափթփուկները, որ այսօր նստած են այդտեղ, նեգոդնիկների հավաքածուն, որոնք հիվանդ երեխաներին այսօր տանում են բանակ, բայց նույն հիվանդություններից ավելի մեղմ վիճակում իրենք այդ բանակից ազատվել են ժամանակին։